Քանդակներ, ոսկերչական աշխատանքների ցուցանմուշներ, գեղանկարներ, ձեռագործ տեխնիկներ։ Շուրջ 4 տասնյակ ստեղծագործությունների հեղինակները հաշմանդամություն ունեցող երիտասարդներ ու երեխաներ են։ Նրանց համար սա ինքնարտահայտվելու յուրահատուկ հարթակ է, արվեստի միջով են փոխանցում այն, ինչ զգում են։ Այնս հոգի է, էլի։ Նշնչում, որ ես ուրախ եմ, որ մաթի գնահատում են աշխատանքներս եւ այդ ինձ ավելի հոգեշնչում, որ ես ավելի լավ գործեր անեմ։ Սա Արսենի աշխատանքների երրորդ ցուցադրությունն է, քանդակագործությունը նրա հոբին է, հիմնական մասնագիտությունը ոսկերչությունն է։ Արսենային 4 տասնյակ երիտասարդների թվում է, որոնք հաշմանդամների Փյունիկ միության աջակցությամբ սովորում են մասնագիտական ուսումնարանում։ Զբաղվածության խնդիրը հաշմանդամություն ունեցող անձանց համար շատ կարևոր խնդիրներից մեկն է, եւ ես պետք է ասեմ յուրախցում բոլորիս, որ Save the Children Life ծրագրի շրջանակներում բազմաթիվ հասարակական կազմակերպություններ եւ ինքնին Save the Children-ը իրականացրեց լայնածավալ ծրագրեր հաշմանդամներին աշխատատեղերով ապահովելու համար, մեր կազմակերպությունը նույնպես։ Հայաստանում պաշտոնապես գրանցված 200 000 հաշմանդամություն ունեցող անձ կա, նրանցից 120 000-ը աշխատունակ են, հարկավոր է միայն վստահել ու հավասար հնարավորություն ընձեռնել, ասում է Save the Children կազմակերպության ներկայացուցիչը։ Ես հանդիպելով շահառուների հետ, ամեն աստծո օր տեսնելով իրենց աշխատանքը եւ տեսնելով այն գործատուներին, որտեղ աշխատում են հաշմանդամություն ունեցող անձին, մեկ անգամ եւս հասկանում եմ, որ այսօր հաշմանդամություն ունեցող անձը ուզում է աշխատել, այսօր հաշմանդամություն ունեցող անձը միանշանակորեն կարող է աշխատել, եւ այն, ինչ ասում են գործատուները, հաշմանդամություն ունեցող անձը բերում է նույն տնտեսական օգուտը, ինչ հաշմանդամություն չունեցողը։ Հայաստանն այսօր սոցիալական պաշտպանության քաղաքականությունից փորձում է անցնել ներառման քաղաքականության։ Դա նշանակում է, որ հավասար հնարավորություն ու իրավունք պետք է ունենան բոլորը։ Առաջընթացը նկատելի է, սակայն անելիք դեռ շատ կա, նշում է UNICEF ընկերության ներկայացուցիչը։ We are gathered here today. Մենք այսօր այստեղ ենք, որովհետև զգալի աշխատանք ունենք անելու, հատկապես մտավոր հաշմանդամություն ունեցող մարդկանց օգնելու հարցում։ Երբ խոսքը վերաբերում է հենաշարժողական խնդիրներ ունեցողներին, մարդիկ պատրաստ են շփվել, խոսել ու հասկանալ նրանց։ Մտավոր խնդիրներ ունեցողները, որպես հասարակության լիարժեք անդամ, շատ ավելի դժվար են ընկալվում։ Հաշմանդամություն ունեցող երիտասարդների 4 տասնյակ աշխատանքները Մագի գրասենյակում կցուցադրվեն մինչև դեկտեմբերի 5-ը։ Նրանց առնչվող հիմնահարցերը, սակայն, մշտական ուշադրության կարիք ունեն։ Սուզան Չիչակյան, Արման Ղարիբյան, ժամը լրատվական։